Hitler rozmawiać. No i czy gitam bajt? Rus derasan. Bajt li czy gitam? Czy gitam? Kogo Lenin na dżohel wa? Czy? Pepona. Czy gitam? Czy? Че? Я сейчас даже вадем кенек дырен. Тоже забыл именно этот Марат Селем. Че, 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 она че? Че, че, где он его? Ленин его зовут. Че, где ты? Чем че она че? Ленин. Чем че она че? Че, че, маном балес. Дзержинский. Не. Че, че, че? Они сказано тем, к чьи. Haideți să chemăm. Mari. Ce? Mari. Ce-am cealaltă? Haia? Mhm. Încă. Iar cășuia haică-can. Zabăl, căcă o deținiste. Ce-am cealaltă? Bože, eli ce ghidem. Mariana, eli ce, iar cășuia. Ce ghidem. Hansa. Ce-am cealaltă? Pesova. Ce ghidem. Mariana. Hovanisian. Mariana Hovanisian. Mariana Hovanisian. Вообще чикетам. Че? Чикетам. Че, сана чикетам. Че, чам чам чам. Майк чам чам мэс? Байна стэх лэ чикетам. Чикетам? Че, чам коросам омна. Чикетэнг. Че, чам чам чам. Омут мэс дэ бэн чикетам. Че, чам гидам. Эси некари, че Андре... Канхагушагох. Вообще никак. Че? Чам чам чам. Терасана. Ганс Христиан Андерсон. Ha, Anderson. Samo e sova, Samo. Ինձ մի դրեք, հա? Ա, ռուս դերասան. Չգիտա։ Իրանը չգիտա։ Չգիտա միրա։ Չէ։ Չէ։ Тоже не знаю. Էլ դերասանը կինոներում շատ է խաղացել, բայց անունը չեմ հիշում։ Նույնպես չեմ ճանաչում։ Ռուսական ազգային ժողով, ասա անունը։ Չէ, անունը մեռնում չեմ հիշում։ Չենք ճանաչում։ Ինքն էլ հումորիստ է, հա։ Մյուսը։ Նիկոլայ Ֆոմենկո։ Ո՞վ Ֆոմենկոն է։ Նիկոլայ Ֆոմենկո։ Չենք ճանաչում։ Չգիտեմ հումորից։ Вообщем քաղաքական գործի չգիտեմ, բայց անունը։ Անալբանջանը։ Իրանը չգիտեմ։ Видно, как этот политик, но не знаю тоже. Անուն ազգանը չեմ հիշում, մեր արտաքին գործի նախարարը։ Չէ, չէ, հաստա չգիտեմ։ Հայկական քաղաքական գործի չէ, անունը դու ես ասում, առածել եմ ես էլի։ Պատգամավորը, բայց անունը չեմ հիշում։ Բուշ Ջորջ։ Oh, sorry. Վարդան Ասկանյանը։ Ես իրանց միշտ է խառնել եմ։ Այս Վարդան Ոսկանյանն է։ Վարդան Ասկանյան։ Վարդան Ոսկանյանը։ Վարդան Ոսկանյան։ Վարդան Ոսկանյանն է։ Չէ, Ոսկանյան։ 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 Ասա, մեր Ոսկանյանն է։ Հեղափոխական ազնվական ծագմամբ խորհրդային պետական գործիչ համառուսաստանյան աշտակարգ հանձնաժողովի հիմնադիր ՊՉԿ Ֆելիքս Ձերժինսկի, ով լեհական ու ռուսական հեղափոխական շարժման ակտիվ մասնակիցներից է։ Ձերժինսկին լայն գործունեություն է ծավալել հակասովետական դավադրությունների եւ խռովությունների բացահայտման գործում։ Նա գտնում էր, որ հակահեղափոխականների դեմ պայքարում ցանկացած միջոց, անկամ ամենադաժանը, ընդունելի է։ Նա գտնում էր, որ պետք է փոխել երկրի կառուցվածքը, որպեսզի այն չկենտրոնանա մեկ դիկտատորի ձեռքում։ Ֆելիքս Ձերժինսկի, 6%. Дзержинский Феликс Эдмундович, советский государственный и партийный деятель, активный участник польского и русского революционного движения. Биография Дзержинского кажется удивительной. До 40 лет он был преступником, представителем социального дна. Затем прямо из тюрьмы переехал в правительственный кабинет и в одночасье стал эталоном человека и гражданина.
Այս աշխարհահռչակը քեթագիրը համարում էր, որ հեքիաթներն ավելի շատ մեծերի համար են։ Նա նույնիսկ դեմ էր, որ իր արձանը կանգնեցնելիս ինքը շրջապատված լիներ երեխաներով, բայց ինչ ուզում էր նա մտածեր, միևնույն է, աշխարհի բոլոր փոքրիկների համար նրա հեքիաթները միշտ էլ կմնան ամենասիրելի ու ամենահետաքրքիր հեքիաթները։ Հանս Քրիստիան Անդերսեն. Քանի սերունդներ են մեծացել նրա հեքիաթներով, քանի անգամ են էկրանավորել կամ մուլտֆիլմի վերածել նրա հեքիաթները, դրանք մինչ օրս էլ շարունակում են մնալ ռեժիսորների և մուլտիպլիկատորների համար ամենապահանջված գործը։ Ցավոք, հարցվածներից քչերը ճանաչեցին մեծն հեքիաթագրին. Հանս Քրիստիան Անդերսեն, 11%. Гансу Христиану Андерсену редакторы поначалу возвращали его рукописи, даже не дочитав их до конца. По Копенгагену долго ходили слухи о потрясающе неграмотном авторе. В одной датской газете о нем как-то написали: «Человек, который так глумится над своим языком, не может быть писателем». 1980-90-ական թվականներին խորհրդային երկրի երաժշտասեր հասարակությունը նրան շատ լավ էր ճանաչում, քանի որ նա սեկրետ խմբի հիմնադիրն ու կատարողն էր, դե իհարկե ռուս երաժիշտ, դերասան, ռադիո և հեռուստահաղորդավար, սպորտային մեկնաբան, շոումեն, Ռուսաստանի վաստակավոր արտիստ, ավտոսպորտի մեծ սիրահար Նիկոլայ Ֆոմենկո։ Իդեպ, Ֆոմենկոն նաև միջազգային կարգի սպորտի վարպետ է, Ֆորմուլա 1-ի Մարուսիա ինժեներական դեպարտամենտի նախագահը։ Եվ եթե 80-ական թվականներին նրա գլխավոր զբաղմունքը շոու բիզնեսն էր, ապա այսօր Ֆոմենկոն բոլորովին այլ հարթության վրա է։ Նիկոլայ Ֆոմենկո, 15%. Вот Ельцин играл в теннис, смотрите, все заиграли русские, забрали все. У нас вот Владимир Владимирович за 8 лет не определился, дзюдо или горные лыжи, понимаете? Он двумя видами спорта занимался, поэтому ни то, ни сё. Вот я скажу так, ни то, ни сё. Հայկական շոու-բիզնեսում անընդհատ ավելացող եղջյուրիները վաղուց արդեն նորություն չեն։ Նրանք մեկը մյուսի ետևից երգումը նկարահանում են նոր տեսահոլովակներ, ոմանք հասնում են հաջողությունների, մյուսները ոչ այնքան։ Այս եղջյուրին վերջին շրջանում այնքան էլ հաճախ չի հայտնվում էկրաններին, իսկ ամենավերջին լուրը նրա ոչ թե երաժշտական, այլ անձնական կյանքի մասին էր։ Մարիաննա Հովանիսյան. Նա Հայաստանում և արտերկրում արժանացել է առաջավոր մրցանակների, թողարկել 1 ձայնասկավարակ, նկարահանել 6 տեսահոլովակ։ Մարիաննա Հովանիսյան, 32%. Իմ սիրուց ափսոս դու հոգնեցիր, սերը մեկի սակը փոխեցիր, մեղավոր ես դու, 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 չես կարող վախճել դու անցյալի, սերը իմը միշտ կեզ ուղեկից, սախճալու ես դու, քաղաքական պետական գործիչ, դիվանագետ, նախկին արտգործնախարար։ Կարծում եմ, այսքանն էլ բավական է, որպեսզի նրան ճանաչեն։ Վարդան Օսկանյան, խելացի և գիրտանձնավորությունով ավարտել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը, Բոստոնի Թավցի համալսարանը, Հարվարդի համալսարանի կառավարման դպրոցը և Ֆլեթչերի համալսարանի իրավունքի և դիվանագիտության դպրոցը։ 1992 թվականներին իր հիմնած հայկական միջազգային պարբերականի խմբագիրն է։ 1992-1993 թվականներին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մերձավոր արևելքի վարչության պետի տեղակալ, 1993-1994 թվականներին Միացյալ Նահանգների և Կանադայի վարչության պետ։ Եվ չնայած նա այսօր արդեն կարևոր պետական պաշտոն չի զբաղեցնում, հարցվածների մեծ մասը նրան ճանաչեց։ Վարդան Օսկանյան, 50%. Գիտեք, ընտրագետիկներից ցևերից մեկը ամենաարդյունավետ ինձ ասում են, այն է, որ քվեարկում են չքվեարկողների դեղում, այսինքն մեր հասարակությունը ինչքան գնա շատ քվեարկի, իր ուզածը այնքան վերահսկելիությունը, իհարկե, այնքան հնարավորությունը քիչ կլինի, որ ընդդրությունը գեղձվի։ Այսինքն մեր ժողովրդի ակտիվությունից է նաև գախված, թե մենք ինչպիսի արդյունքներ ունենք։